Կարող եմ ասել, որ այդ ձեր նշած իրադարձության հետ կապված բավականին անտարբեր եմ վերաբերվում եւ որովիցե դարակազմիկ բան այդ դիմումի մեջ չեմ տեսնում։ Առավելևս որքան որ ես տեսա, ներկայացնում էր մի մարդ, որը ինքը քրեական երկու գործով է անցնում, եթե չեմ սխալվում, պաշտոնական լիազորությունները չարաշահելու ու թե փաստաթղթերի հետ կապված վստահ չեմ։ Ոստի անկեղծ ասած բավականին անլուրջ եմ վերաբերվում։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, կարող եմ ասել, որ իրավական գործընթացը, իրավական ակտերը ենթադրում են հաճախ տարբեր փոփոխություններ եւ մեկ փոփոխությունով կամ մեկ քվեարկությունով հաճախ ոչ միայն նման օրենքների պարագայում լուծումը գտնելը վերջնական ճիշտ չի լինում։ Պարոն Սմանյան, Ջանի Բուրջուկյանի նամակը Հրայր Թովմասյանին երևի ծանոթ է, որտեղ ինքը խոսում է իրքին իրենց առաջարկներին չհետևելու մասին։ Դուք կարծում եք, որ այդ նամակը որպես Վենետիկի հանձնաժողովի ղեկավար որևէ ազդեցություն չունեն եւ արդյոք սա գնահատական չի սահմանադրական դատարանի շուրջ տեղի ունեցող գործընթացներին։ Շատ լավ հարց եք տալի ու կարևոր հարց եք տալի, որովհետեւ մարդկանց մոտ տպավորություն է ստեղծվել, որ ինչ որ պաշտոնյայի մասնավոր նամակը դա կարող է կառույցի նամակ ներկայացնել։ Այսինքն ինչ որ լրատվամիջոցներ, ինչ որ մարդիկ փորձում են պաշտոնյայի նամակը հակադրել ինստիտուտի նամակին։ Ինստիտուտի դա ոչ իհարկե Վենետիկի հանձնաժողովի նամակը, դա Վենետիկի հանձնաժողովի նամակն է, այլ իսկ հանձնաժողովի նույն բանն է, ոնց որ իմ նամակը վերագրվի ամբողջ իմ քայլի քվեարկությանը կամ ազգային ժողովի ընդունված որոշումներին։ Շատ լավ է, որ այդ հարցը տալիս եք, որտեվ այդ տպավորությունը, այդ այսպես ասած շահարկումը դրա հետ կապված բավականին մեծ էր եւ կներեք ոչ ինձ, ոչ ազգային ժողովին, ոչ որևիցե մեկին չի վերաբերվում երկու անձի անձնական նամակագրություն, որը որ մի կողմը որոշել է հրապարակել։ Իդեպ ասեմ, հենց ձեր նշած պարոն Բուկիկյոյի նամակագրության մեջ ուղակի թեզեր են, որոնք եթե դուք էլ նմանատիպ ինչ-որ նամակով դիմեք, ես վստահ եմ, որ բովանդակության առումով գրեթե իրանց չեն տարբերվել։ Դա որևէ ազդեցություն չի կարող ունենալ, որ այսինքն չի ազդի, որ դեք ինչ կա հանձնաժողովը ո՞նց կարա հանձնաժողովին դիմվել է խորհրդակցության համար, ինքը իր կարծիքը տվել է, կարծիքը հրապարակվել է, կարծիքի հետ կապված մեր ընդդիմախոսները նույնիսկ քննադատություններ են հնչեցրել, հետո սահմանադրական դատարանի անդամներից մեկը նամակ է գրել հանձնաժողովի անդամներից մեկին եւ հրապարակել է իրենց խոսակցության, չգիտեմ, ինչ որ մի փոքր մասը։ Իհարկե ոչ, ի՞նչ կապ ունի։ Հիմա ասենք Հրայր Թովմասյանի կարծիքը դա ամբողջ համազգական դատարանի որոշումն է, պետք է տարբերել, հա, որոշումը եւ բանը։ Որը քաղաքական հետեւանք։ Դե ոնց կարող է իմանալ։ Տեսեք, իսկ սկզբանե Վենետիկի հանձնաժողովը մենք բոլորս մշտապես շեշտում ենք, ասում ենք, որ դա խորհրդատվական մարմին է։ Հիմա այդ խորհրդատվական մարմինը իր խորհուրդները, իր եզրակացությունը տվել է։ Հետո ինչ որ մեկը այդ կառույցի անդամներից մեկի հետ ինչ որ նամակ է հրապարակում։ Տենց կարող է, չգիտեմ, ինչ որ մի հանձնաժողովական էլ մեկ այլ, չգիտեմ, հատուկ կարծիք հրա։ Ու այդ փաստաթուղթը, հասկանում եք, դա անձնական է, դա օրինակ, ոնց ասեմ, պաշտոնական դիրքորոշում չի։ Ոստի դրա մասին խոսելը դա ուղղակի շարկումների, փրփուրներից կախվելու Հրայր Թովմասյանի փորձն է։